Ադրբեջանը հերքում է հայկական կողմի հայտարարությունը, թե հունվարին Վաշինգտոնում բանակցությունների համաձայնություն է ձեռք բերվել։ Արձագանքելով Երևանի առաջարկին հայելային հետ քաշել զորքերը սահմանից վստահություն ամրապնդելու համար, Բաքուն հայտնում է, որ դա կխաթարի անվտանգությունը սահմանին։ Վլադիմիր Պուտինի համոզմամբ ԱՊՀ-ից, ՀԱՊԿ-ից և ԵԱՏՄ-ից դուրս գալը Հայաստանի շահերից չի բխում։ Հաստատվեց սահմանագծման հանձնաժողովի աշխատակարգը, Հայաստանն ու Ադրբեջանը չեն հիշատակում միջնորդի Ռուսաստանի մասին։ Հայաստան վերադարձած 32 գերիներն այսօր հարցաքնվել են տուժողի կարգավիճակով։ Սերժ Սարգսյանը կարծում է, Ադրբեջանի սահմանադրությամբ երաշխիքները ոչինչ են հայերի վերադարձի համար։ Եվրամիությունը քննարկում է Դաշինքին Ուկրաինայի և Վրաստանի անդամակցության հեռանկարը։ Ընտրություններին ընդառաջ հանրապետականները փորձում են նախագահ Բայդենի իմպիչմենթը նախաձեռնել։